Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի այցը Էստոնիա հատուկ նշանակություն ունի եվրոպական անվտանգության համար։ Նա պետք է հստակ ուղեր ցղեր Բալթյան այս հանրապետությունից, որ Միացյալ Նահանգները ՆԱՏՕ-ի ամենազորեղ անդամը օգնության կգա Բալթյան երկրներին արտաքին ագրեսիայի դեպքում։ Ինչպես եւ ակնկալվում էր, այդպիսի հայտարարություն հնչեց։ Իբրև ՆԱՏՕ-ի դաշնակիցներ, մենք պարտավորություն ունենք մեր հավաքական անվտանգության 5-րդ հոդվացի համաձայն։ Դա մի պարտավորություն է, որը անխափան է, անփոփոխ եւ մշտական, եւ Էստոնիան երբեք միայնակ չի մնա։ Թեև Բալթյան երկրները, Լեհաստանը եւ մյուս արևելյան Եվրոպայի երկրները ՆԱՏՕ-ի անդամ են, այդ երկրների մայրաքաղաքներում վստահություն չկար, թե արդյոք ՆԱՏՕ-ն կգործադրի 5-րդ հոդվածը և կպաշտպանի իրենց Ռուսաստանի հնարավոր ներխուժման դեպքում։ Օբամայի այս հայտարարությունը ուղղված էր հենց Ռուսաստանին և նպատակ ուներ հասկացնելու Կրեմլին, որ ՆԱՏՕ-ն պաշտպանելու է իր բոլոր անդամներին, այդ թվում նաև Ռուսաստանի անմիջական հարևան արևելաեվրոպական երկրներին։ Հինգշաբթի օրը Ուելսի Նյուպորտ քաղաքում բացվող ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի նախորդային նախկին խորհրդային միության հանրապետությունում ԱՄՆ-ի նախագահի կողմից հրապարակված հայտարարությունները խորհրդանշական կշիռ ունեն։ ԱՄՆ-ի նախագահ ասաց նաև, որ կաջակցի Էստոնիայի ռազմաբազաներում ամերիկյան օդուժի և զորքերի ռոտացիոն կարգով տեղակայումը։ Today I can announce that this initiative will include additional Air Force units. Բարակ Օբաման իր աջակցությունը հայտնեց նաև Ուկրաինային, նշելով, թե ամեն ինչ կանի, որ միջազգային համայնքը օժանդակի Ուկրաինայի տնտեսությանը մոտ ապագայում։ And you know, if we combine Եվ մենք այս ջանքերին զուգահեռ կշարունակենք մեր հավատարմությունը ՆԱՏՕ-Ուկրաինա ռազմական հարաբերությունների զարգացման համար, թեև նրանք ՆԱՏՕ-ի անդամ չեն, մենք մշտապես աշխատել ենք նրանց զինված ուժերի հետ, նրանք պետք է զգան մեր աջակցությունը ոչ միայն խոսքով, այլ նաև գործով, ասում է ԱՄՆ-ի նախագահը։ Եվ իհարկե, Բարակ Օբաման արձագանքեց այսօր Կրեմլից հնչած հրադադարի մասին հայտարարությանը։ We haven't seen a lot of follow-up. Մենք չենք տեսել առայժմ հրադադարին հետևող քայլեր, բայց եթե Ռուսաստանը պատրաստ լինի դադարեցնել արևելյան Ուկրաինայում գործող անջատողականների ֆինանսավորումը, զինումը և վարժեցումը, և մենք տեսնենք, որ քաղաքական կարգավորման լուրջ մտադրություն կա, ապա դա կլինի այն, ինչի համար մենք հույսեր ենք տածում։ Վաղը Ուելսում սկսվող ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի օրակարգի գլխավոր հարցը հենց Ռուսաստանն է ու նաև ուկրաինական ճգնաժամը։ Դա շինքը պետք է փորձի վերաիմաստավորել իր առաքելությունը, ելնելով եվրոպական անվտանգության արդի իրավիճակից։ Պատրանքներ չպետք է ունենալ։ Ռուսաստանը մեզ չի համարում իր գործընկերը, Ռուսաստանը մեզ համարում է հակառակորդ, և մենք պետք է հարմարվենք դրան։ Russia does not consider NATO a partner. They consider NATO an adversary. We will adapt to that situation. Ահա ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Ռասմուսենի այս հայտարարությունը կարող է ծրագրային նոր դրույթ դառնալ Ուելսի գագաթնաժողովում։